Товарищ красноармейцы, краснофлотцы, командиры политработные, партизаны и партизанки. Ֆաշիստական Գերմանիան ջախջախվել է։ Մենք հաղթեցինք, որովհետև մեր գործն արդար էր։ Հաղթանակը ժողովուրդներինն է։ Սա 1945 թվականի մայիսի 9-ի Ստալինի ուղերձն է հայրենական մեծ պատերազմի ավարտի մասին։ Պատերազմում զոհվել է ավելի քան 200,000 հայ։ Ունեցել ենք ԽՍՀՄ 150 հերոս, 80 գեներալ, 5 մարշալ եւ 1 ծովակալ։ Ռուսաստանի նախագահ Պուտինի հրավերով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում կմասնակցի մայիսի 9-ի տոնակատարություններին հաղթանակի շքերթին։ Տոնի կապակցությամբ Ռուսաստանը երրորդյա հրադադար է հայտարարել Ուկրաինայում, առաջարկելով դադարեցնել պատերազմը մայիսի 8-ից 11-ը։ Մայիսի 9-ը հայ ժողովրդի համար երկար տարիներ համարվել է եռատոն։ Նշվել է նաև 1992 թվականի Շուշիի ազատագրման եւ Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը։ Սակայն 2020 թվականի Արցախյան պատերազմից հետո մենք կորցրինք Շուշին, իսկ 2023 թվականի սեպտեմբերին ստորագրվեց Արցախի լուծարման հրամանագիրը։ Զարգերակ EM-ի հետ զրույցում քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը նշեց, որ թեև այսօր Շուշին օկուպացված է, բայց չի նշանակում, որ պետք չի տոնել Շուշիի գրավման օրը, որովհետև այդ հաջողությունը եղել է։ Բանակը այսօր պատրաստ է պատերազմելու, ի տարբերություն 2021-22 թվականների։ 2025 թվականին հայկական բանակը որոշակի առումով վերականգնել է իր հնարավորությունները, ասաց նա։